ժամանակ նույն Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ռուսական ռեագենտներ կան Հայաստանի Հանրապետությունում, այդ իրենց մեր կողմից հայտարարած 4 գլխանի վիշապը նրանք մոդիֆիկացրեցին 3 գլխանի վիշապի եւ ասում են, որ այդ ուժերը ռուսական ռեագենտներ լինելով հանդերձ Ռուսաստանի Դաշնությունից մարդ, փող ներմուծելով փորձեցին մանիպուլյացիաների ենթարկել։ Եղբայր, հակընդեմ հարց ձեզ, ինչու գրանցեցիք այդ ուժերին։ Ինչու հնարավորություն ստացան Մոլդովայի օրինակով չգնաց Հայաստանը, այլ Հայաստանը գնաց մի օրինակով, որ այդ ուժերը թվով 3-4, հələ պոչիկների մասին էլ ինքն էր խոսում այնտեղ, կարողացան գրանցվել եւ քաղաքական գործունեություն ծավալել, կանխավ իմանալով, որ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական շահերին դեմ գնացող օտար պետությունների շահերը սպասարկող ուժեր են լինելու։ Եվ այս հանգամանքը նկատի ունենալով, հենց բանավեճի ժամանակ էլ հարց էլ հնչեց, ինչու չարգելափակեցիք, փորձեցին էլի հարցը գլորել մեր գրպանը եւ ժողովրդի գրպանը, ասեցին դե դուք դիմեք։